сейчас мы вот пытаемся достучаться и как-то пытаться дальше пройти. Կադրի երկրորդ պլանում ցատկոտողային երիտասարդն ադրբեջանցի լրագրող է, որը փորձում է հեռուստադիտողի առջև տպավորություն ստեղծել, թե ամեն ջանք գործադրում է, որ ճեղքի ռուս խաղաղապահների պատն ու ոտքով հասնի Ստեփանակերտ. Այս և ադրբեջանական մյուս պետական լրատվամիջոցների լրագրողների իրարանցման նպատակը մեկն էր. Անցնել Ստեփանակերտի միջով ու հասնել Իվանյան համայնք, որտեղ այսօր տեղի է ունեցել բնապահպան հռչակված ադրբեջանցիների ու ռուս խաղաղապահների առաքելության ղեկավարության հանդիպումը։ Խաղաղապահ զորակազմի հրամանատար Անդրեյ Վոլկովն անձամբ է միջամտել ադրբեջանցի լրագրողների անհնազանդությունը կանխելուն ու ասել է, որ թույլ չի տալու նրանց մուտքը Ստեփանակերտ։ Պատճառաբանել է, ադրբեջանական լրատվամիջոցները վարկաբեկում են խաղաղապահների ու անձամբ իր հեղինակությունը։ Դեկտեմբերի 3-ին Լաչինի միջանցքն ապօրինաբար փակած, իրենց էկոլոգ հրճակած ադրբեջանցիները այսօր Իվանյան համայնքում հանդիպել են ռուսական խաղաղապահ կոնտինգենտի հրամանատարության հետ։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, քննարկվել են այսպես կոչված բնապահպանական հանքերի շահագործման հետ կապված հարցեր։ Նշվում է նաև, որ քննարկման ժամանակ սկսվել է ճանապարհային քարտեզի մշակում, ըստ որի Ադրբեջանի էկոլոգիայի և բնական պաշարների նախարարության և համապատասխան այլ կառույցների աշխատակիցները պատրաստվում են մոնիտորինգ անցկացնել, գույքագրել, կադաստրային հաշվառում իրականացնել Արցախի տարածքում գտնվող ոսկու և պղնձամոլիբդենի հանքավայրերում։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել այս բանակցությունները։ Արցախի խորհրդարանի արդարություն խմբակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանը Պարատիվի հետ զրույցում անընդունելի համարեց այն հանգամանքը, որ ադրբեջանցիները հնարավորություն են ունեցել մուտք գործել Արցախի տարածք, անցնել Ստեփանակերտի միջով ու հասնել Իվանյան համայնք։ Պատգամավորի խոսքով նույն հաջողությամբ իրենք կարող են խաղաղապահների հետ հանդիպում պահանջել, օրինակ Շուշիում։ Խաղաղապահների ու ադրբեջանցիների բանակցությունների արդյունքի վերաբերյալ ադրբեջանական հրապարակումները հիմք չընդունելով, Մետաքսե Հակոբյանը չշտապեց գնահատական տալ այդ որոշմանը։ Միևնույն ժամանակ նշեց, որ ինչ որոշում էլ ընդունված լինի, միևնույն է, անհանգստանալու առիթ կա։ Ինչ վերաբերում է Արցախի տարածքում հանքավայրերում ադրբեջանցիների կողմից մոնիտորինգ անցկացնելուն, արցախցի պատգամավորը նշեց, որ նախ և առաջ պետք է քարվաճառում միջազգային մոնիտորինգ անցկացվի, որտեղ ադրբեջանցիները լուրջ բնապահպանական խնդիրներ են առաջացրել։